Ես ուզում եմ այսօր խոսել գոհության գաղտնիքի մասին։ Ինչքան հաճելի է, որ մարդը գոհացող սիրտ ունենում։ Ո՞վ է սիրում մարդկանց, ովքեր գոհացող են։ Վստահ եմ, եթե դու սիրում ես մարդկանց, ովքեր գոհացող են, իմացի Աստված ինչքան է սիրում այդ ձևի սիրտ ունեցողը։ Գիտեք, մարդիկ կան, որ միշտ տրտընջում են, մարդիկ կան, որ միշտ ինչ-որ պրոբլեմներ են սարքում չեղածներից, բայց մարդիկ կան, որ պրոբլեմների մեջ գոհանում են Աստծուց։ Եվ Աստված սիրում է այդ մարդկանց, Աստված նկատում է այդ մարդկանց, որտեղ դրանք յուրահատուկ մարդիկ են, որտեղ նրանք հավատքով մարդիկ են։ Միայն հավատացյալ մարդը կարա դժվարության մեջ մեծարի, փառաբանի ու գոհություն հայտնի Տիրոջը։ Ամեն, գիտեք, դժվարությունն էլ կանցնի, ամեն բան էլ անցնելու է, մնալու է քո գոհությունը ու փառաբանությունը։ Ամեն։ Եվ իզուր չէր, որ ես սկզբում կարտացի օրդիր Տիրոջը, ով իմ անձ, և մի մոռացիր նրա բոլոր բարիքները։ Ասա, մի մոռացիր նրա բարիքները։ Ինքդ քեզ ասա, դիրքը ձեռքը քո կրծքին, ասա, մի մոռացիր նրա բոլոր բարիքները։ Գիտեք, մարդը մոռանալու հատկություն ունի, մարդը մոռանալու հատկություն ունի։ Եվ Դավիթը գիտեր այդ գաղտնիքը։ Սուրբ Հոգին ասել է Դավիթ, ինչ որ ասում եմ, գրի ու տենցել արա, գրի, օրդիր Տիրոջը, ով իմ անձ։ Դավիթն ասում, ախր ես ինձ ասեմ, կարամ հարևանին ասեմ, մյուսին ասեմ, բայց ես ինձ ասեմ, օրդիր Տիրոջը, ով իմ անձ։ Սուրբ Հոգին ասում է, գրի, ինչ որ ասում եմ, ես գիտեմ քեզ ինչ եմ ասում, դու քեզ ասա, օրդիր Տիրոջը, ով իմ անձ։ Եվ Դավիթ ասում է, դե լավ, օրդիր Տիրոջը, ով իմ անձ։ Սուրբ Հոգին ասում է, ասա, գրի, կամ ասա, և մի մոռացիր նրա բոլոր բարիքները, մի մոռացիր նրա բոլոր բարիքները։ Սա գաղտնիք ասում է Դավիթ, եթե դու այսպես անես, եթե դու միշտ դավանես ու հիշես, թե ինչ արել քեզ համար Տերը, դու օրհնված մարդ կլինես, և քո թագավորությունը կմնա հավիտյան։ Գիտեք, Աստված խոստացել է Դավիթին, որ իր թագավորությունը կմնա հավիտյան։ Եվ ասում ես դրա համար, որպեսզի քո թագավորությունը մնա հավիտյան, դրա համար, որպեսզի դու օրհնված լինես, դրա համար, որպեսզի քո թշնամիները քո ոտերի տակ լինեն, դրա համար, որպեսզի ինչ որ դու անես, քեզ հաջողվի, քեզ պետք է օրհնել Տիրոջը ամեն ժամանակ և չմոռանալ նրա բոլոր բարիքները։ Ով որ մոռանում է, թե դուք ինչ եք արել իրեն կյանքում, դուք իրա վրա նեղվում եք, ճիշտ է թե չէ։ Ձեր սրտի մեջ ասում, ես իրան ես արեցի, բայց ինքը ինձ այդպես պատասխանեց։ Ու եթե մենք այդպես նեղվում ենք, մենք ստեղծված ենք Աստծո պատկերով, Աստված էլ նեղվում այն մարդկանց, ովքեր մոռանում են իրեն։ Ամեն։ Եվ Աստված սիրում է նրանց, ովքեր միշտ հիշում են, օրհնում են նրան, ցանկացած իրավիճակի մեջ։ Հալելույա, մենք ճամբարում կարդացինք այս համարը, սա իմ սիրած համարներից է, կարդալու եմ, որպեսզի իմանանք ինչ է գոհությունը, ինչի վրա է հիմնված գոհությունը։ Գոհությունը, մեծարանքը հիմնված է հիշողությունների վրա։ Երբ որ դու հիշում ես, երբ որ դու չես մոռանում, ու Պողոս Արաքյալը Եփեսացիներին գրում է, դուք ասում ես, մեռած էիք հանցանքների մեջ և մեղքերի մեջ, որոնցում մի ժամանակ քայլում էիք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալիս մեր մարմնի ցանկություններում, մարմնի ու մտքի միտ կամքը կատարելով, և բնության, բարկության որդիներ էինք ինչպես ուրիշներն են։ Բայց Աստված, որ մեծ է ողորմությամբ, իր շատ սիրո համար մեզ սիրեց, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանացրեց Քրիստոսի հետ, շնորհքով եք փրկված։ Նրա հետ մեզ հարուսանեց, նրա հետ եկնավորներում նստեցրեց Քրիստոս Հիսուսում։ Վասնորոյ, հիշեցեք, որ դուք մի ժամանակ, նորից եմ ասում, հիշեք, որ դուք մի ժամանակ հեթանոսներ մարմնով, որ անթլպատություն էր կոչված, մարմնի մեջ ձերքով արած թլպատության օղման է։ Հիշեք, որ դուք մի ժամանակ հեթանոսներ էիք, Պողոս Արաքյալը ասում։ Ուրեմն, այսուհետև այլևս օտար ու պանդուղ չեք, այլ սուրբերի հետ քաղաքացիներ և Աստծո ընտանիքներ, ասա հալելույա։ Պողոս Արաքյալը առաջարկում ասում, լսեք, հենց սկզբից, մինչև որ ես ձեզ բաներ բացատրեմ, մինչև որ ես ձեզ խորանամ կյանքի մեջ, մինչև որ գրեմ երրորդ գլուխը, չորրորդը, հինգը, վեցը, ընտանիքի մասին, պարգևների մասին, նիստուկացի մասին, հավատքի մասին, ես ձեզ ուզում եմ մի բան ասեմ, որպեսզի դուք այդ ամեն ինչը տեղավորեք ձեր կյանքի մեջ, որպեսզի ձեր կյանքում ստացվի ամեն բան ու դուք հասկանաք ինձ, դուք պետք է ունենաք գոհացող սիրտ։ Եթե մարդու սիրտը գոհացող չի, ինչ ուզում ես իրան ասա, ինքը չի հիշելու, ինքը չի գնահատելու, որտեղ իր սիրտը գոհացող չի։ Բայց եթե մարդու սիրտը գոհացող է, ինչ ասես ինքը հասկանալու է, ինչ ասես ինքը ընդունելու է, ինչ ասես ինքը ուրախանալու է, որտեղ իր սիրտն է գոհացող։ Ինչով է տարբերվում գոհացող հարուստը ժլատ հարուստից։ Գոհացող հարուստ ուղղակի իր հույսը
չի դնում ունեցվածքի վրա, բայց ժլատը, մամոնային ծառայող հարուստը, այդ ֆինանսներ ունեցողը, ինքը տարբերվում է նրանից, որ նա չի ուզում Աստծուն ճանաչի, եւ իր ամբողջ հույսը դնում է իր ունեցվածքի վրա։ Դրա համար Հակոբոսն ասում է՝ դուք հարուստներ, մի քիչ լացեք, որովհետեւ ձեր արծաթ ու ոսկին ժանգոտեց, որովհետեւ երբ որ մենք խոսում ենք Աստծո մասին, որովհետեւ երբ որ խոսում ենք հավիտենական կյանքի մասին, արծաթը, ոսկին եւ մնացած ուրիշ հարստությունը անիմաստ է։ Եվ Հակոբոսն ասում է՝ ով որ հարուստ է, թող պարծենա իր խոնարհությամբ։ Եթե ինչ-որ մեկը մի ունեցվածք ունի, եթե ինչ-որ մեկը մեկից ինչ-որ առավել է, թող պարծենա իր խոնարհությամբ, թող այնքան խոնար լինի, որ դա լինի Տիրոջը փառքի պատճառ։ Ամեն։ Գիտեք, Աստված սիրում է խոնար մարդկանց, Աստված սիրում է մարդկանց, ովքեր որ երբեք չեն մոռանում, թե ինքը ինչ արել իրենց համար։ Գիտեք, մարդկանց ասում, մի անգամ ասեց արեցիր, մի անգամ ասեցիր, էլ մի ասա, հասկացանք, հոգնացրեցիր դու։ Մարդիկ չեն ուզում լսեն, թե դիմացինը ինչ արել իրենց համար։ Բայց Աստված ասում է՝ դուք մի մոռացեք, թե ես ինչ եմ արել ձեզ համար, որովհետև եթե դուք մոռանաք, լսում եք, եթե մարդը մոռանա, թե Աստված ինչ արել իր համար, ինքը ուրիշ աստվածներ է գտնելու երկրպագելու։ Իսրայելու կյանքի մեջ, Իսրայելի պատմության մեջ անկում է եղել այն ժամանակ, երբ որ նրանք մոռացել են Աստծուն, երբ որ նրանք մոռացել են, թե Աստված ինչեր է արել իրենց համար, եւ ինքնըստինքյան, երբ որ մոռացել են Աստծուն, սկսել են գնալ կուրքերի հետևից, ամեն բան սկսել են նրանից, որ նրանք մոռացել են Աստծուն, իսկ մոռացել են նրա համար, որովհետև ժամանակին գոհություն չեն տվել։ Գիտեք, ամեն օր պետք է գոհանալ Աստծուց, որպեսզի չմոռանաս, որովհետև մարդը մոռանալու բնավորություն ու հատկանիշներ ունի։ Երբեք մի մոռացեն մարդկանց, ովքեր քեզ լավություն են արել, երբեք մի մոռացեն ավակներին, ովքեր աղոթել են քեզ համար, երբեք մի մոռացի Աստծուն, որ քեզ դուրս է հանել խավարից, երբեք մի մոռացի Հիսուսին, որ կյանքն է տվել քեզ համար։ Դուք ասես, ես չեմ մոռանա, բայց գիտես ինչ, ինքը հիշողությունը կամած կամած դավաճանում է, եթե դու այն չես թարմացնում։ Ամեն օր պետք է թարմացնել, ամեն օր պետք է գոհանալ, ամեն օր պետք է երկրպագել, ամեն բանի համար գոհացիր։ Գիտեք, երբ որ ես մեքենան հանում եմ ավտոտնակից, ես աղոթում եմ անպայման, կարճ տեսք, ասում եմ՝ Տեր, դու իմ հետ ես։ Երբ որ ես մեքենան կանգնացնում եմ ավտոտնակի մեջ ու փակում եմ դուր, ես արդեն սովորություն եմ, ասում եմ՝ շնորհակալ եմ քեզանից Տեր, ու ես նորմալ տեղ հասա։ Ամեն։ Ու գիտես, դուք ասես, դե ինչքան կարելի ասել, Տերը գիտի, որ ես գոհացող սիրտ ունեմ, լսի, ասա, որ գոհացող սիրտ ունենաս միշտ։ Ամեն։ Որովհետև տեղ գաղտնիք կա, օրդնության գաղտնիքը կայանում է գոհացող սրտի մեջ, իսկ գոհացող սիրտ ունենալ աշխատանք է պետք տանել, որպեսզի այդ գոհացող սիրտ ունենաս դու։ Ես մի համարել կարդամ, գրվածա Կողոսացիների երկրորդ գլխում, ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուսին Տեր ընդունեցիք, սա գրված է 6-7 համարներում, ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուսին Տեր ընդունեցիք, նրանում գնացեք, արմատացած ու նրանում շինված եւ հավատքում հաստատված, ինչպես որ սովորեցիք, աճելով նրանում գոհությունով։ Ասում եք, աճելով նրանում գոհությունով։ Նորից եմ կարդում, ինչպես Քրիստոս Հիսուսին Տեր ընդունեցիք, նրանում գնացեք, այսինքն այդպես էլ շարունակեք, արմատացած եւ նրանում շինված եւ հավատքում հաստատված, ինչպես որ սովորեցիք, բութ այստեղ դրված, աճելով նրանում գոհությունով։ Պողոս Արաքյասը, ես ձեզ սովորացեցի ոնց է պետք Տիրոջ մեջ աճել։ Աճելու գաղտնիքը կայանում է նրանում, որ դու մշտապես գոհանում ես ամեն բանի համար։ Ով ուզում աճի Հիսուսի մեջ, ես վստահ եմ, շատերն են ուզում աճեն Տիրոջ մեջ, շատերն են ուզում տեսնեն Տիրոջ փառքը, շատերն են ուզում ճանաչեն նրան, շատերն են ուզում հաղորդակցություն ունենան նրա հետ, շատերն են ուզում լողալ Սուրբ Հոգու ջրերի մեջ։ Եվ Պողոս Արաքյասը, ես ձեզ սովորացրել էի դրա գաղտնիքը, գաղտնիքը կայանում է նրանում, որ դուք նրանում աճեք գոհությունով, այսինքն ինչ որ քո կյանքում լինում է, գոհացիր, երբ որ դու գոհանում ես, ինչ որ մի բան գալիս է քո կյանքի մեջ։ Եթե Աստված քեզ մի բանում օրհնում է, ու դու դա ընդունում ես որպես սովորական մի բան, ենթադրենք մեկին Աստված աշխատանք ա տվել, դու աղոթել ես աշխատանքի համար, եւ Աստված քեզ աշխատանք ա տվել, եթե դու գոհանաս, ուրեմն քո աշխատանքը աճելու է։ Եթե դու գոհանաս այն ֆինանսներից, որ դու այսօր ունես, քո ֆինանսները աճելու է, որովհետեւ այդ ջուրը
որ որով ջրում են։ Դա գոհությունն է։ Այդ գիտեք, ծաղիկ կա, որոնց որ ջրում են հատուկ նյութերով։ Նյութեր կան, որոնք ջրի հետ խառնում ես ու լցնում ես ու ծաղիկը սկսում ավելի երկար մնան, ծաղիկը սկսում է ուշ թորոմել եւ կյանքը երկարում է եւ ավելի գեղեցիկ է լինում գույներով։ Ուզում եմ ասեմ, որ գոհությունը հոգեոր աշխարհում հանդիսանում է մի իրողություն, մի նյութ, որ եթե դու խառնում ես ամեն ինչի հետ, ինքը աճում է։ Եվ ասեմ ձեզ, աճում է շատ արագ։ Տրտունջը դանդաղացնում է, թորոմացնում է, սպանում է ու չորացնում է։ Բայց երբ որ դու գոհանում ես, ամեն բան սկսում է աճել։ Գիտեք, մեծ պարադոքս կա, մարդը աղոթում, Աստված տալիս է, հետո նես տպավորություն է ստեղծվում, որ դա ինքը արեց։ Ռեալ եմ ասում, եւ եթե մեզ դուր չի գալիս այդ բանը, պատկերացնու ես, ինչ որ մեկը քեզանից մի բան է խնդրում, հետո դու իր համար անում ես, ահագին ժամանակ ես ծախսում դրա բան, ֆինանսներ ես ներդնում, եւ այլն, սիրտ ես ներդնում, հետո ինքը նենց է իր պահում, տիպը դու ոչ մի բան չարեցիր, դա ես արեցի։ Ու գիտեք, մարդիկ երկան արտահայտվում են, ասում են, դու ինչ արեցիր, որ մարդիկ երկան չեն արտահայտվում, ու խոսքի մեջ ասում են, որ դա ստացվեց ինքնըստինքյան։ Մարդիկ երկան, որ չեն ուզում շնորհակալություն, այդ են անպայման մի բան գտնում են, որ ասեն, որ դու այդտեղ չկայիր, մի էլ սպասի, որ քեզ շնորհակալություն հայտնեն։ Եվ Աստծուն էլ դա դուր չի գալիս։ Իսրայել իր պատմության մեջ ունեցավ այդ ժամանակներ, երբ որ անապատի մեջ 40 տարի գնում էին, եւ Աստված իրենց կերակրում էր, ջուր էր բխեցնում, բայց նրանք տրտնջում էին։ Բայց գիտեք ինչ, միգուցե դժվարություններ կար։ Իրապես միգուցե մարդու սիրտը հնարավոր է, որ ժամանակ առ ժամանակ ինչ-որ մի վատ բաներից նեղվի, տրտնջա։ Բայց գիտեք, Աստված ինչի էր նեղանում իրենցից։ Աստված նեղվում էր իրենց վրա, որտեղ մեծ առումով Աստված նրանց դուրս էր հանել ստրկությունից, ծաղր ու ծանակից, ապագա չունեին ընդհանրապես Եգիպտոսում։ Ու այդ մեծ գործի համեմատ ինչ-որ մի քիչ սոված մնալը բերում էր տրտունջ իրան։ Լսեք Տեր Աստծո, դուք հասկանում եք, դուք ստրուկ էիք, դուք ուղղակի փարավոնի գործիքն էիք, դուք իրա ուզած ընդամենը պատրաստում էիք ցեխերի մեջ ամեն օր, իսկ նրանք ասում էին, ընդեղ ավել լավ էր, որովհետև ընդեղ մենք հաց էինք ուտում։ Լսում եք, կա մեծ բաներ, որ Աստված արել է, եւ կա մանր խնդիրներ։ Ինչ է հացը, որի մասին կարելի է այդքան խոսալ։ Լսում եք, կարելի է արդյոք այդքան ուտելիքի մասին խոսել։ Ես նորից եմ ասում, երբևիցե ոչ մեկ չի տեսել, ես ինձ եմ օրինակ բերում, որ ես ուտելիքի վրա խոսամ։ Իմ երեխեքը չեն տեսել, իմ կինը չի տեսել, որ ես մի օր մտնեմ տուն ու ասեմ, ինչի ուտելու բան չկա, ինչ պետք է ուտենք, այսքան աշխատում բերում ենք, դու այդպես ձևի մարդ ես, դու այդպես ձևի կնիկ ես, մի բան չսարքեցիր։ Լսեք, դա խոսում է ստամոքսը։ Մի կտոր բանակ ուտես էլի, ամեն, բայց ավելի մեծ բաներ կան կյանքում, ավելի մեծ բաներ կան, քան թե հացը, քան թե հագուստը, ավելի լավ բաներ կան կյանքում, որում կարելի է գոհանալ։ Գիտեք, տրտնջող սիրտը միշտ էլ գտնում է մի բան տրտնջա, իսկ գոհացող սիրտը միշտ էլ մի բան գտնում է, որպեսի գոհանա։ Դա շատ կարևոր բան է Աստծուն ճանաչելու համար, Աստծու մեջ աճելու համար անպայման պետք է ունենալ գոհացող սիրտ։ Երբ որ դու ասում ես, իսկ գոհացող սիրտը ձևավորվում է, երբ որ դու գոհանում ես, երբ որ դու հիշում ես, օրտիր տիրոջով իմանց եւ մի մոռացիր նրա բոլոր բարերարությունները, մի մոռացիր։ Այսօր Տերը քեզ ասում է, մի մոռացի, երբեք չմոռանաս դու ով էիր, երբեք չմոռանաս որտեղից Տերը քեզ անեց, երբեք չմոռանաս թե դու հիմա ով ես։ Երբ որ դու իրար կողք դնես, քո բոլոր կյանքի նեղությունները անհամեմատ փոքր կթվան, քան թե գալիք պարքի, գալիք ապագայի, որ սպասվում է ինձ ու քեզ։ Ամեն, որտեղ մոռանում ենք, դրա համար տրտնջում ենք, մոռանում ենք մեծ բաները, դրա համար փոքր բաների վրա տրտնջում ենք, այս չկա, այն չկա, մի քիչ ֆինանսն ա պակաս, մի քիչ ես, մի քիչ են։ Գիտեք, ես տարիներով ծովապ չէի կարողանում գնալ, իրապես հիմա էլ ասեն կնես չի, որ ամեն տարի կարող եմ, ֆինանսները չի ներում, որպեսզի գնալ, ինչպես դուք, այնպես էլ մեծ հաշվով ես։ Բայց գիտեք ինչ, դու կարելի ա դա ստեղծել, կարելի ա, եթե գոհացող սիրտ ունես, կարելի ա մի բան մտածել, միգուցե քո համար ծիծաղելի լինի, բայց ես գիտեք ինչ էի արել մի քանի ժամանակ առաջ, գնացել էի խանութից, առել էի ծովի աղ, դա խառնել էի ջրի մեջ, մի փոքր արևոտ տեղ ունեմ այնտեղ, այդ ջրը, այդ աղը կսում էին վրա, որտեղ աղը շատ լավ հանգստացնում է ներվերը,
աղը շատ օգտակար է։ Միգուցե շո մեկը ծիծաղա, ասի լավ է, ի՞նչ բանա, որ դու էլ եկել ես եկեղեցում ասում ես։ Լսում եք, կարևորը դա չի։ Այդտեղ շատ լավ մի քանի բաներ կան։ Առաջի հերթի դու շատ պարզ ես ու միամիտ։ Դու կարաս դες բանը ջուր լցնում իմ վրա եւ կանգնում եմ արևի տակ։ Մի ժամ, երկու ժամ։ Հետո մաշկս սկսում է ծակծկել, հետո լվացվում եմ, հետո գիրք եմ կարդում, երկր պագում եմ, շնորհակալություն եմ այդում արևի համար, շնորհակալություն եմ այդում ջրի համար, շնորհակալություն ծովի աղի համար, որ հնարավորություն կա լսնեմ, որ գիտեք, իսկ մարդիկ ասի, ահ, 10 տարի չգնացինք, 5 տարի ծով չգնացինք, ես ի՞նչ կյանք ադրել, լսի, հնարավոր է, էլի, ստեղծի հիմա չկա, չկա, որ տրտնջաս լնելույա, որ բողոքես լնելույա, հենա մեր փողոցում ասֆալտ չկա, ուզում էին բողոքեցին քաղաքապետան, ինչքան բողոքեցին, ոչ մի բան չեղավ, է, հա, բողոքի, բողոքելով չի, բայց երբ որ դու գոհանում ես, տիրոջից, Աստված անպայման քեզ կտա։ Ամեն, քչի մեջ հավատարիմ լինողը, շատի մեջ հավատարիմ։ Եթե դու ապցեկայից ծովի աղ առնես 5 կիլոգրամ, քիչ բան, եւ լցնես ջրի հետ խառնես, Աստված քեզ օվկիանոս կտանի։ Գրածա, քչի մեջ հավատարիմ լինողը, շատի մեջ է հավատարիմ։ Ամեն, ծով կտանի։ Ծովից գոհանաս, կտանի օվկիանոս։ Օվկիանոսից էլ գոհանաս, երկին կտանի։ Ամեն։ Դեսեք, լավ է էլի գոհացող մարդկանց հետ ընկերություն անելը, տրտնջող մարդու հետ մի քիչ դժվար է, որ ինչ անում ես, դժգոհ է։ Ամեն։ Հիմա ուշադիր լսեք, ինչ է ասում Տերը։ Երկրորդ օրինաց 5-րդ գլխում 12-ից 15-րդ խոսքում գրված է։ Գերմաներեն գրած է, այսպես կլներ հաստատ, էլի։ Ախտունգ, ախտունգ։ Ստեղ գրված է, զգուշացիր, ուշադրություն, զգուշ եղիր, հանգստության օրը սուրբ պահի, նորից եմ կարդում, ախտունգ, ախտունգ, զգուշացիր, հանգստության օրը սուրբ պահել, ինչպես որ քո Տեր Աստվածը քեզ պատվիրեց, 6 օր աշխատես և բոլոր գործը տանես, դու ես կիսատ պրատ չանես, կիրակի օրվա ոչ մի բանը չթողես, բայց 7-րդ օրը քո Եհովա Աստծու հանգստության օրն է, ոչ մի գործ չգործես, ոչ դու։ Այսինքն ես չենի, որ ես ասեմ, ես չեմ գործում, բայց երեխան ունես, արա, հələ գնա էդի արա։ Ոչ դու, ոչ քո որդին, ոչ քո աղջիկը, լավ, ես իմ ընտանիքն եմ, որ ծառա ունեն, դու ոչ էլ քո ծառան, ոչ քո աղախինը, ոչ քո կներեք արտահայտության համար եզը, ոչ քո էշը, և ոչ քո ամեն անասունը, և ոչ քո տան եղած օտարականը, որ քո ծառան և աղախինն էլ քեզ պես հանգստանա։ Եվ հիշիր, որ դու ծառա էիր Եգիպտոսի երկրում, և քո Տեր Աստվածը զորավոր ձեռքով և բարձր բազուկով քեզ հանեց այնտեղից։ Նրա համար քո Եհովա Աստվածը քեզ պատվիրեց, որ հանգստության օրը պահես։ 15-րդ խոսքը։ Եվ հիշիր, որ դու ծառա էիր Եգիպտոսի երկրում, և քո Եհովա Աստվածը զորավոր ձեռքով, բարձր բազուկով քեզ հանեց այնտեղից։ Նրա համար, այսինքն այդ սրա համար, որ դու մի ժամանակ ծառա էիր, որ դու մի ժամանակ ստրուկ էիր, որ մի ժամանակ քեզ ծաղրում էին, բայց ես քեզ հանեցի Տերը, ասում է, իմ զորավոր ձեռքով ու բազուկով, դրա համար ես քեզ պատվիրում եմ, հանգստյան օրը պահես։ Ասեք, ինչի Աստված ասում հանգստյան օրը պահի, որ իրան մենակ փառաբանը, ինչ-որ ամբիցիայի բանը, ոչ, ասում է, լսեք, դուք ծառա էիք, դուք ստրուկ էիք, ես ձեզ հանեցի տեղից, 6 օր կաշխատես, և 7-րդ օր էլ չաշխատես, խո դու ստրուկ չես։ Ով ասես ճիշտ, ալելույա, ասա ամեն, ամեն։ Եթե ինչ-որ մեկ այսօր աշխատում է այդ օրը ու ստիպում են աշխատելու, դա հենց այդ ֆսիխոլոգիան է, որ մարդուն պահեն դրա մեջ։ Գրածա դու ստրուկ էիր, աշխատում էիր, հասկացանք, բայց հիմա, երբ որ ես քեզ հզոր բազուկով հանեցի, երբ որ դու ստրուկ էիր, դու աղաղակեցիր ինձ, որովհետև ոչ հանգստյան օր էին տալիս քեզ, ոչ ուրախություն ունեիր, առավոտի տիրիկուն աշխատում էիր, մի կտոր հաց էին տալիս քեզ, ու դու ուրախ էիր, հետագայում ուրախ էիր, ուզում եմ ասեմ, երբ որ մի քիչ դժվարություններ եղավ, ասում էր, այնտեղ ավելի լավ էր, քան թե այստեղ, բայց լսում եք, Աստված ասում է, դու մի արա այդպես, ես քեզ հիմա պատվիրում եմ,
վեց օր աշխատի, 7-րդ օրը կտաս ինձ, դա հանգստի օրա, դա չի նշանակում, որ դու լեժանկան բացես ու պարկես ընդեղ, դա նշանակում է, որ հանգստի օրը պետի գաս ու երկրպագես ինձ, հանգստի օրը պետի գաս գոհանաս ինձանից 7-րդ օրվա համար, որ դու էլ ստրուխ չես, դուք մի ժամանակ մեղքի ու ձեր անցանքների մեջ մեռած էիք, բայց աստված իր մեծ սիրով ու որմությամբ պրկեց ձեզ, դուք շնորքով եք պրկված ոչ թե օրենքով, ձեզ անիշ չի դա աստուծը, դրա համար կիրյակի օրը կգաք ու կգոհանաք ինձանից, որտև դուք մի ժամանակ ստրուկ էիք, ձեզ սատանան աշխատացնում էր, ձեզ սատանան բանեցնում էր, դուք իրա կամքն էիք կատարում, բայց հիմա կգաք ու կգոհանաք ինձանից, և ես օրտնություն ունեմ ձեզ համար, ես ուզում եմ օրտնեմ ամեն մեկին, ով որ գոհանում է ինձանից, ես օրտնելու եմ ամեն մեկին, ով որ գնահատում է ինձ, գիտեք ես ձեզ մի բան ասեմ, օրտությունները պատրաստ են, բայց օրտության դուրը բացվում է, որ մարդը գնահատում է, քո ու իմ անունով օրտություն կա կախված, բայց այդ թելը այն ժամանակ է կտրվում, երբ որ դու գոհանում ես, գոհությունը քանդում է ամեն արգելք, իսկ երբ որ դու նեղության մեջ ես գոհանում աստծուց, ամբողջ երկինքը, հրեշտակները, բոլորը նայում են ու փառք են տալիս տիրոջը, որ աստված ունի այսպիսի երեխաներ, որ նեղության ժամանակ տիրոջ անունն են կանչում, մեծարում են ու գոհանում են տիրոջից, դրա համար աստծու խոսքն ասում է, դու մի ժամանակ ստրուկ էիր, կիրյակի օրը կգաս եկեղեցի, որ գոհանաս, որ դու հիմա ազատ ես, ով որ կիրյակի օրը գնում է եկեղեցի, դա իսկական քրիստոնյա է, իսկական քրիստոնյան կիրյակի օրը գնում է եկեղեցի, ոչ թե մոմ վառելու ուղակի, իր պարտքը կատարելու, այլ գնում է գոհանալու տիրոջից. Ամեն, երբ որ մենք ստրուկ էինք, երբ որ մենք աշխարում էինք, երբ որ սատանան մեզ ծաղր ու ծանակի էր ենթարկում, նա դա անում էր թե անձրևի ժամանակ, թե ձյան ժամանակ, թե շոկ օրերին, կարող է սատանան հարցնում էր, ասում էր անձրև ա գալիս, կամ էլ ձյուն ա գալիս, արի ես մարդուն մի քիչ հանգիստ թողենք, բայց այսօր քրիստոնյաները մի քիչ եղանակը լավ չի լինում, հնարավոր է, որ ասեն, «Նի պագոդա, չգնանք այսօր, զոնցիկ էլ չունենք, կարող է մի քիչ թրջվենք»։ Երբ որ մենք ստրուկ էինք, սատանան մեզ բանացնում էր անձրևին էլ ցրտին էլ, ես աշխատել եմ կիրյակի օրերը, ես աշխատել եմ ցրտին, ես մեծ սապոգներ եմ ակել ու կանգնել եմ այդ յարմարկայում ու վաճառում, գիտեմ ինչ անշանակում, երբ որ մարդիկ ընտանիքներով գալիս էին կիրյակի օրը հանգստանալու, գալիս էին ինչ-որ մի բան գնելու, բայց ես կանգնած այնտեղ սառում է հետ, գիտեք ինչա պետք անել, միգուցե մեկը հարցնի ասի, ովի վախր, տենց մի ասակ կտրուկ էլի, հիմա ամբողջ Հայաստանն է այդպես, կան երկրներ, որ աշխատում են կիրյակի օրը, հիմա ընդունված է այդպես, բա մենք ինչ անենք, ասեմ ինչ արեք, արեք այն, ինչ որ արեց Իսրայելի ժողովրդու Եգիպտոսում, աղաղակեք դեպի տիրոջը, բայց երբ որ դու համաձայնվում ես, դու մնում ես ստրկության մեջ, ասպես ես աշխատում եմ կիրյակի օրը, օքեյ, իսկ դու աղաղակել ես տիրոջը, իսկ դու ասել ես Տեր ինձ ազատի ես ստրկությունից, Տեր դու ասել ես մի հատ Մովսես ուղարկի, թող ինձ հանի մի հատ ուրիշ տեղ տանի, ամեն, ինչ որ մեկ ասես, հազիվ եմ գտետ օրը, ես չեմ կարա, ես քեզ ասում, աստված ունի քո համար պահած լավ բաներ, աստված ունի Քանանի երկիր, աստված ունի աշխատանք, միայն քայլիր նրա հետ, միայն նրա խոսքի մեջ մնա, միայն սովորի, կրթվի, երկրպագի տիրոջը, լավ մարդ դարձի մարդկանց համար, հասարակության համար պիտանի դարձի, հայրենասեր եղի, գրագետ եղի, օծված եղի, տեսնեմ ով քեզ չի վերցնի, դու կգնաս կասես, ես չեմ ուզում, ես կիրյակի օրը եկեղեցի եմ գնում, կասեն, իդի դարագույ, ամեն, արգ տիրոջ, մեզ աստված ուզում տա գոհացող սիրտ, որ գանք, իսկ գողությունը սմանրած, որ դու գալիս ես կիրյակի օրը, երկր պագելու գոհանալու տիրոջից, և հենց ամենասկզբից գրացա, զգուշացիր հանգստության օրը, սուրբ պահել, ուզում ասի հանգարս, այդ օրը չխախտես, այդ օրը ուրիշ բան չանես, կգաս եկեղեցի, կերկրպագես տիրոջը ու գնա հանգստացի, գնա կեր, խմի, հանգստացի, հյուր գնա, հյուր ընդունի, գոհացի տիրոջից, ով նկատել, որ կիրյակի օրը յուրահատուկ օրա, հյուր գնալու կամ հյուր ընդունելու, յուրահատուկ օրտնված օրա, որ դու գալիս ես, գոհանում ես տիրոջից,
Երբ որ դու ասաս, Մստեր, ես շնորհակալ եմ քեզանից, ես մեռած էի մի ժամանակ, ես դժոխքի դրան առաջ կանգնած էի, արդեն մի քիչ էր մնում, որ ես ներս մտնեի, բայց դու ինձ փրկեցիր, շնորհակալ եմ քեզանից, Տեր, Աստված քեզ կորտի, ամեն, ալելույա, եվ մի համար էլ եմ ուզում կարդամ, հիմա տեսեք, երկրորդ օրինաց 8-րդ գլուխ, 12-ից 18, Աստված համենայն դեպս զգուշացնում է, նա վսյակի պաժարն է սլուչի։ Այս սկզբից ասում է, չի մտել են երկիրը, չի մտել է խոստացված երկիր, վերջի ուղություններն է ցույց տալիս, ու ասում է, մի գուցե ուտես ու կշտանաս, և գեղեցիկ տներ շինես, և բնակվես, և արջարներդ ու հոտերդ շատանան, Եվ արծաթդ ու ոսկիդ շատանա, եւ ամեն ունեցածդ շատանա, եւ հետո սիրտդ հպարտանա, եւ քո Տեր Աստուն մոռանաս, որ քեզ հանեց Եգիպտոսի եգիպտացիների երկրից ծառայության տանից, որ քեզ մանացեց այն մեծ ու ահագին ու կիզող օծերով ու կարիճներով լիքը, չոր ու անջուր անապատում, եւ քեզ համար ապառաշ քարիչ ջուր հանեց, որ անապատում քեզ մանանակ ուտեցրեց, որ քո հայրերը չէին ճանաչում, որ քեզ խոնարեցնե քեզ փորձելու համար, եւ վերջը քեզ բարի քանի, ասա ամեն, եւ վերջը քեզ բարի քանի, ես սրտումդ ասես, թե այս հարստությունը իմ կարողությունով եւ իմ ձեռքի ուժով վաստակեցի, այլ հիշիր քո Տեր Աստուն, որովհետեւ նա է հարստություն ստանալու համար քեզ ուժ տվողը, եւ քո հայրերի հետ իր երդումով արած ուխտը հաստատե, ինչպես որ այսօր, Եթե Աստու խոսքում գրված է, եւ Աստված ինքը ասում է, մի գուցե մի օր ուտես ու կշտանաս, գործերդ լավ լինի, բիզնեսդ լավ լինի, հաջողված լինի քո կյանքը, ու հանկարծ քո սրտի մեջ, անգամ չի ասում, որ ուրիշներին ասես, քո սրտի մեջ մտածես, թե դու հետի արեցիր քո կարողությամբ, քո խելքով, քո իմացությամբ, ծիպը ես հաջողակ մարդ եմ, իմ մոտ ստացվա, որտե սենց, ասում է, տես բան չանես հանկարծ, Ինչ է Աստված ասում, որտեղ Աստված գիտի, որ մարդը, երբ որ սկսում է աճել, երբ որ սկսում է զորանալ, երբ որ սկսում է մեծանալ, հանկարծ մոռանում է իր Տեր Աստուն, մարդ ունի տենց բան, եւ Աստված ասում է, հանկարծ տենց բան չլինի, գիտեք ինչի Աստված ասում, որտեղ գիտի, որ մարդը կարա տենց բան անի, գիտեք քանի հոգի եկան այստեղ, խնդրում էին, որ Աստված իրենց օրհնի, խնդրում էին, որ եկեղեցին իրենց օրհնի, իրենց բիզնեսը օրհնի, բիզնեսը օրհնվեց, Իրենք խոստացան զոհաբերություն անեն տիրոջը, խոստացան մտնեն եկեղեցու ծրագրերի մեջ, այդ ամեն ինչը եղավ, բայց այսօր իրանք չկան, ինչի, որովհետև մի օր իրանք սրտի մեջ ասեցին, որ դա իրանք են արել, իրանք չգոհացան ամեն լումայի համար տիրոջից, ամեն հաջողության համար չառանձնացրեցին տասանորդ ասելով, Տեր, շնորհակալ ենք, իմ տասանորդը մեծանում է, դա նշանակում է, որ քո ֆինանսներն է մեծանում, Երբ որ քո տասանորդը շատ ես տալիս, գոհացի տիրոջից, որովհետև դու շատ ես օրհնվել։ Գիտեք մարդը չի ասում, իշխան զոհաբերությունը, իշխան տասանորդը շատ ալում, իրան թվում է դա վատ է, լսի, դա շատ լավ է, որովհետև դու հագին ֆինանսներ ունես արդեն, դու օրհնված ես արդեն, եւ Տեր ասում է, որ դու զգուշացի, հանգած տես բան չլինի, ես քեզ նախօրոք եմ ասում, մարդու սիրտը ընդունակ է տենց բանի, դրա համար միշտ պետք է զգուշ լինես, հանկարծ չմտածես, որ դա քո կարողությամբ արեցիր, Հանկարծ չմտածես, որ դու այդքան խելք ունես, հանկարծ չմտածես, որ դու կարայր դաներ, որտեղ դու խնդրում ես տիրոջը, պատկերացնում եք ինչ աբսուրդ է, ասում ես Տեր, ես խնդրում եմ, որ դու ինձ օրհնես, ես խնդրում եմ, որ քո ձեռքը մեկնես, դա նշանակում է, որ ես չեմ կարող, ես խնդրում եմ քեզ, եթե ես կարողանայի դա անել, գիտեք, եթե ես մի բան կարողանում եմ անեմ, ես չեմ խնդրում ասում, ես կարող եմ ուղակի ջուրը վերցնել, չեմ ասում Տեր ինձ հիմա նեն ծարա, որ ես ջուրը ես խմեմ, ասի Տեր, ես քեզ ուժ եմ տվել, Այդ ուժի համար գոհացի, ինչ քեզ ձեռք եմ տվել, վերցու խմի, ամեն, ամեն բանի մեջ գոհացի, տիրոջից, բայց եթե մի բան դու տիրոջից խնդրում ես, ուրեմն ուշադիր եղի, որ երբ որ դա ստանաս, գոհանաս նրանից, մենք քրիստոնյաներս ուտելուց առաջ աղոթում ենք, բայց վերջում չենք աղոթում, այսինքն սոված ժամանակ մենք աղոթում ենք, կուշտ ժամանակ չենք գոհանում, Սա մի փոքրիկ հատված է ճշմարտությունից,
մեծ մասշտաբով էլ, երբ որ մարդը կարիքի մեջ է, երբ որ մարդը ինչ-որ մի բան է խնդրում, շու սոված է կամ կարիքի մեջ է, ձայնը բարձրացնում է Տիրոջը, Տեր, ես խնդրում եմ քեզ օգնի, ես քեզ խոսք եմ տալիս, էս, հետո Տեր իրան օրհնում է, հետո մոռանում է գոհանա Տիրոջից։ Երբ որ մարդը մոռանում է գոհանա, այդ ջուրը, որ պետք է աճեցներ իրան այդ ֆինանսների մեջ, դադարում է։ Օրհնիր Տիրոջով իմաց և մի մոռացիր, որ բժշկում է, որ ներում է, չի ասում, որ բժշկում էր, որ ներում էր, ինչի, որովհետև նա շարունակում է դանի, որովհետև ես շարունակում եմ գոհանալ։ Ամեն, եւ վերջի համարը կարդամ։ Մինչև կարդալը մի բան եմ ուզում քեզ ասել։ Եսի շատ է իմ սրտին կպել, մի քանի անգամ ասել եմ, նորից եմ ուզում հիշեցնեմ։ Եթե դուք ուշադրություն դարձնեք ամեն տեղ, երբ որ Իսրայելի ժողովուրդը ընկնում է հավատքից, մոռանում է իր Տեր Աստծուն, չի գոհանում Աստծուց, Աստված իրեն հիշեցնում է, թե ինքը ով է եղել։ Ասում է, դու մի ժամանակ ստրուկ էիր, չմոռանաս, ես քեզ հանեցի այդ տեղից։ Որտեղ որ տեսեք Իսրայելի ժողովուրդը ընկնում է, Աստված ասում է, դու ստրուկ էիր, ես քեզ հանեցի տեղից։ Ես քեզ բերեցի այդ երկիրը, բայց դու չգոհացար ինձանից։ Դրա համար էլ ես թողում եմ քեզ։ Գիտեք, Սովետական միության ժամանակների մի հատ հասկացողություն կա, երեսով տալ։ Ո՞վ գիտի դրա մասին, երեսով տալ։ Գիտեք մարդը ինչ ձևի է։ Մարդը հենց որ իրան հիշեցնում են մի լավ բան, թե ինչ են արել իրենց համար, միանգամից ասում է, երեսով մի տուր։ Ես ուզում հարցնեմ, որտեղից է վերցրած այդ ֆրազան։ Աստվածաշնչում այդ բան չկա գրված։ Երբեք ոչ մեկ Աստծուն չի ասել եւ Աստվածը չի ասել, երեսով մի տուր, ինչ որ արել ես, մի ասա։ Մի րոպե։ Ինչի՞ պիտի չասեմ որ։ Իսկ ինչի՞ չասեմ ես։ Ո՞վ է ասել, որ ես չասեմ։ Որտեղից է վերցրած երեսով տալը, գիտեք որտեղից է վերցրած, դժոխքից, որպեսի մարդը մոռանա, իսկ ես ուզում եմ հիշեցնեմ քեզ, վատ բան եմ անում, որ հիշեցնում, ինչ եմ հիշեցնում, որտեղ դու մոռացել ես դա, որտեղ եթե ես հիշեցնեմ քեզ, մի գուցե դու հիշես, մի գուցե քո սիրտը փափկի, մի գուցե նորից ապաշխարես, զղջաս, դարձի գաս ու նորից վերականգնվես։ Բայց եթե դու իմ բերանը փակում ես, դա դու չես, այլ Սատանան է քո բերանը փակում, որ ասում է, իրան ասա մի բառ հնարել, համընդհանուր, երեսով տալ։ Ես չգիտեմ, ռուսերենում կա երեսով տալ տենց հասկացողություն։ Կա։ Ուշում կա տենց հասկացողություն։ Ուրեմն եթե կա, ուրեմն իրանք էլ են տենց անում։ Բայց Աստու խոսքում գրված է, որ ես հանեցի ձեզ Եգիպտոսից, ասեք, սխալ եմ ասում։ Հարց եմ տալիս, ընկերներ, սխալ եմ ասում, որ ես ձեզ հանեցի Եգիպտոսից, թող մեկ ասի, չէ, դու սուտ ես ասում, ես ճիշտ եմ ասում, ես ձեզ հանեցի, դուք ստրուկ էիք, դուք ֆինանսներ չունեիք, դուք աղքատ էիք, բայց ես ձեզ օգնեցի, ես ձեզ դուրս հանեցի, հիմա դու թքում ես իմ վրա, դու գնացել ես ուրիշին ես երկրպագում, դու քու ձեռով մի բան ես սարքել, դիպետի ես արեցի իմ կարողությամբ, ու դու դնում ես իրան երկրպագում, ես ասում ես, դու ես իմ Աստվածը։ Դրա համար էլ ասում Տեր, ես քեզ թողելու եմ, մինչև խելքդ գլուխդ չգա, բայց ես քեզ օգնեմ մի քիչ, հիշի, ու եթե հիշես ապաշխարի, ու եթե ապաշխարես դարձի արի, ու ես նորից քեզ կօրհնեմ։ Բազմագութ ու ողորմած է Տերը, նա ինձ գլխից ասում է, եթե հանգաս մոռանաս ու դարձի գաս, ես քեզ օրհնելու եմ, բայց մենք տես բան չենք ասի, մենք ասենք գնում ես գնա, միգուցե մեր սրտի մեջ ասենք, եթե գա, կներեմ, բայց ինքը ինձ սկզբից ասում է, եթե գաս կներեմ, որտեվ իր սիրտը մեր սրտի նման չի։ Նեսուր, եթե մեկը ձեզ ասում է երեսով մի տուր, դու էլ տուր, երկու անգամ տուր, ասա նորից եմ հիշացնում քեզ, ես քեզ սենց բան արեցի ու դու մոռացար, ես վատը չեմ քո համար, ես հիշեցնում եմ, ու ես քեզ վատություն չեմ արել, ամեն, եւ վերջի համարն եմ ուզում կարդամ։ Ելից գրքի 12-րդ գլխում նկարագրված է այն գիշերը, որ պետք է Իսրայելի ժողովուրդը գառը մորթեին, ուտեին, և այդտեղ նկարագրված է
հոգևոր խորհուրդ ունի ու նկարագրված է այդ ամբողջ պատմությունը այդ մի գիշերվա այդ ընթրիքի ժամանակ, որ Աստված պատվիրել էր ոնց պետքա ուտեն, ինչ ձևով պետքա այդ գառին մորթեն, որ մասը ուտեն, որ մասը վառեն, այդ ամեն ինչը խորհուրդ ունի։ Դա Իսուս Քրիստոսի խորհուրդն էր, դա այսօրվա ժամանակների խորհուրդն է։ Եվ գիտեք ինչ է գրված, եւ գրածա, եւ միսը այն գիշեր ուտեն, նրան կրակի վրա խորոված, եւ բաղարջ ուտեն լեղի խոտերով, նրանից հում կամ ջրի մեջ եպաս չուտեք, այլ կրակի վրա խորոված, նրա գլուխը ոտքերովը, փորոտիկով մեկտեղ ուտեք, եւ նրանից մի բան չթողեք մինչեւ առավոտ, եւ նրանից մինչեւ առավոտ մնացածը կրակով այրեք։ Իսրայելի ժողովուրդը պետքա դուրս գար Եգիպտոսից, վերջի գիշերն էր, եւ այդ վերջի գիշերվա համար Աստված խոսեց Մոսեսի հետ, ասեց ինչ պետք է անեն, եւ ասեց այդ գառը, որ մորթեք, որ Իսուս Քրիստոսի խորհուրդ էր, որ մորթվում էր իմ ու քո մեղքի համար, Իսուս Քրիստոս, որպեսզի մենք Եգիպտոսի, այսինքն ծառայության տնից դուրս գանք, որպեսզի մենք մահվան տնից դուրս գանք, գառնուկը Իսուս Քրիստոսը մորթվեց, որը բավարարեց Աստծո բոլոր օրենքի պահանջները, նա մեր փոխարեն մահացավ։ Եվ այդ գիշեր ասում է, երբ որ եթե կուտեք, գիտեք ինչ է նշանակում այսօր Հիսուսին ուտել, դա նշանակում է Հիսուսի հետ հաղորդակցվել, դա նշանակում է Հիսուսին ճանաչել, դա նշանակում է նրան երկրպագել, դա նշանակում է նրանով կշտանալ։ Մարդը ոչ միայն հացով կապրի, այլ ամեն խոսքով, որ դուրս է գալիս տիրոջ բերանից, իսկ Հիսուս Աստծո խոսքն էր։ Եվ երբ որ ասում ես ուտես այդ խոսքը, երբ որ դու կարդում ես խոսք ու հայտնություն ես ստանում, երբ որ դու երկրպագում ես ու Սուրբ Հոգին գալիս է, մի խոսքով, երբ որ ուտեք դուք այդ գառնուկին, բայց անպայման գրված է, դա կերեք դառը խոտերով, գիտեք ինչի, որ չմոռանաք ձեր դառը կյանքը, թե դուք ով էիք մի ժամանակ։ Գիտեք, ընդեղ ոչ մի ավելորդ բան չկա, դառը խոտերը, դա խորհրդանշում էր մեր անցյալ կյանքը, որը դառն էր, որ ցավացնող էր, որ դժվար մարսելի էր, որը մեր քիմքին հաճելի չէր, բայց մեզ ստիպում էին անել դա, եւ մենք ստիպված էինք ժպտալ ու մեղ գործել, ժպտալ ու կեղծիքներ անել, ժպտալ ու խաբել, որտեղ մեզ ստիպում էին դա անել, մեզ ստիպում էին, որտեղ ֆինանս էին տալիս, աշխատավարձ էին տալիս, ասում են դու պետք է խաբես, ինձ մոտենում ասում են հովիվ, եթե ես չխաբեմ ինձ գործից կհանեն, ես ասում դու նայի, ես չեմ խաբել եւ ինձ գործից չեն անել, ճիշտ է, ինձ չեն դրել ավելի բարձր պաշտոնի, հենց նրա համար, որովհետեւ ես կարայի ցանկացած պահին չասեի կամ ճշմարտություն ասեի եւ իրենց այսպես ասած պատվածից անեի, բայց ես չեմ համաձայնվել դրա հետ, թող իմ աշխատավարձս մի քիչ էլ պակաս լինի, դե թող իմ անունս էլ այդքան մեծ չլինի, պատդում ես, ամեն, իսկ ինչ եղավ, սոված մեռա, երեխեքս չմեծացան, դե ինչու մի բանից պակասություն ունեցանք, Աստված կլրացնի դա, Աստված կենթանի է, եթե Աստված ասում է 7-րդ օրը մի աշխատի, նա չի ուզում այդ փողը, որ դու չաշխատես, նա ասում է ես այդ գումարը քո փոխարեն կվաստակեմ, կտամ քեզ, ես կաշխատեմ, իմ հրեշտակները կաշխատեն քո տեղը, շնորհք կտամ քեզ մարդկանց առաջ, ու այն 6 օրը դու ավելի հաջողակ կլես, քան թե գումարած այդ 7-րդ օրը, ամեն, հալելույա, Փառք Տիրոջը, եւ դրա համար, եւ դրա համար գրված է, որ երբեք չմոռանաս, երբ որ դու օրտնվում ես, երբ որ դու մի բան ունենում ես, երբ որ ֆինանսները տերը քեզ օրտնում, մի մոռացի այդ, մի անգամից այդ դառը խոտերը կողքդիր, որ հիշես Տերը ինչ արեք քո համար, ու գիտեք ինչ կլինի, դու արթուն քրիստոնյա կլինես, ով որ գոհացողը նա միշտ արթուն է, ով որ գոհանում է Տիրոջից նա միշտ հոգու մեջ է, ամեն։ Իմ հովիվ ասում էր հոգեգալստական եկեղեցում, ասում էր, Տիգրան ջան, տուն ես մտնում, մի հատ Փառք Տիրոջը, հաց ես ուտում, գոհացի, քնելուց առաջ շնորհակալություն հայտի Տիրոջը, որ դու կարողանում ես առանց դարդի ու ցավի անկողին մտնես, այսօր այնքան մարդ կա, չի կարում քնի, գիտեք իմ գլուխը հլը չդրած բարձի վրա, ես քնած եմ արդեն, իմ հետ խոսում են, ես խոսում եմ ու արդեն քնած եմ, իսկ մարդիկան չեն, ով որ չի քնում, ուզում իրան խորհուրդ տա, ով որ դժվար է քնում, ամենաուժեղ քնաբեր դեղը, մի գլուխ կարդա քնես, գիտեք ինչի, երբ որ դու Աստվածաշունչը կարդում ես, նա ով որ քեզ քունչեր տալիս, նա ասում այմար թողեք թոքնի, թե չէ դի կարդալու ավելի պրոբլեմատիկ կլինի մեր համար, ու այդ մտքերը, որոնք տանջում էին քեզ, ստիպված հետ են գնում,
Աստու խոստել ասում է իմ զավակին էլ անուշքուն եմ տալու։ Դու ես երբ որ դու կարդում ես, սենց թե նենց քնելու ես։ Ամեն։ Հետո չէր քնում ծաբարեց։ Տվեք Աստուն պատվեց։ Հալելույա։ Բարք Աստու։ Ուրեմն ինչպես Քրիստոս Հիսուսին Տեր ընդունեցիք, նրանում էլ գնացեք։ Արմատացած ու նրանում շինված եւ հավատքում հաստատված, ինչպես որ սովորեցիք, աճելով նրանում գոհությունով։ Եկեք աղոթենք, որ մենք գոհացող սիրտ ունենանք։ Գոհացող սիրտ ունեցող մարդը հաջողակ է, սիմպաթիա ունի։ Երբ որ դու ժպիտով միտեղ մտնում ես, ինչ-որ մի բան էլ համով չի, ճաշ են տվել, մեջը մազ կա։ Վայ, ես ինչ եմ անում, կանչեք սրան, կանչեք նրան, մաշուխուր բան, տանտիրուհին, այնպես հանում դնում են բան։ Լսում եք, դու էլ ասա, պրինցիպի վատը չի։ Իհարկե դες բան չեն կարելի, բայց երբ որ դու գոհացող սիրտ ունես, ես խնդիր չկա։ Լսում եք, խնդիր չկա։ Էդ ինչ պտի անի քեզ այդ մի բան։ Մի մոռացի, որ դու մենք ապականացու մարմին ունենք, տուալետ ենք գնում, կներեք արտահայտչած համար։ Ինչ ասես, տենում ես ուներ։ Մի հատ մազ տեսար, պա դումիշ, պտի գնա անդեղ, իսկ ու փորի մեջ ավելի լիքը վատ բաներ կա։ Ինչ ես քեզ ձև տվել։ Միշտ ասա շնորհակալություն, շատ լավ, դա նորմալ ա, նորմալ ա։ Եթե գոհացող սիրտ ունեցող մարդը հարգված ու սիրված ա բոլորի կողմից, ամեն, երբեք հիթ մրութ մի արեք, ժպտացեք, եթե անգամ համով չի, ժպիտով ասեք, շատ համով ա, մյուս անգամ խոստանում եմ ուտել, շատ համով, ինձ զորություն ա պետք էսի ուտելու համար, շատ յուրահատուկ բլյուդ ա, ասեմ, եղ քեզ ո՞նց եք ուտում, էլ քեզ չեն կանչի, մյուս անգամ լավ բան են սարքելու, էլի չեն կանչի քեզ, բայց որ դու ուտես, մի րոպե ես նգնեմ, գնա մաքրվի, լվացվի, արի, նորից ժպտալով նստի, դու ոչ պեք չէ նկատի քո տերտունջը, համար դեք խելացիլն ենք էլի, ինչ ենք վրաս մեր էմոցիաները տալիս, ինչ ենք վրաս մեր սիրտը բացում, գոհացեք մարդկանց, գիտեք, եթե դու շնորհակալություն ես հայտնում, Աստված քեզ ավելին է տալիս, եթե դու մեկին ասես շնորհակալություն, ինքը պարտավորված անելու, մյուս անգամ ավել լավը տա քեզ, ամեն, գիտեք նարկամանները ո՞նց են, ամեն հյուրասիրությունից հետո, երբ որ դու շնորհակալություն ես հայտնում, իրենք քեզ ավել լավ են ուզում։ Դաժե աշխարհը տենց բան ունի, բայց երբ որ դու դժգո ես, ոչ մեկ չի ուզում քեզ նորը տա։ Երբ որ դու Աստուն ասում ես շնորհակալություն, դու ոնց որ ասաս, ավանս ես վերցնում, բայց իսկական աշխատավարձելը ինքը պարտավոր է քեզ տա, որտեղ դու ասում ես շնորհակալություն փոքր բանի համար։ Պետք է գոհությունը սովորել մանր բաներից, մեջի մեծ բան սպասել Աստծուց, որ գոհանալ, որտեվ այդ մեծը տենց էլ չի գա, փոքր բաների վրա ուշադրություն դարձեք, գոհացի նրանից Աստծուց, որ ով որ քո կողքը այսօր կա, ընկերոջդ համար, ընկերուհուդ համար, ամուսնուդ համար գոհացի, կնոջդ համար գոհացի, շնորհակալություն ասա, մի լավ բան չկա, որ գոհանաս, ասա շնորհակալություն ես ինչ պարմնի համար, սիրուն ձեռքեր ունի, շնորհակալություն ես ինչ գեղեցիկ ուսեր ունի, ես ինչ գեղեցիկ ոտքեր ունի, շնորհակալություն Տեր։ Գիտես, եթե դու ուզենաս, գոհացող սիրտ ունես, անպայման կունենաս, դու կփնտրես լավ բանը, ու Աստված սիրում ա դա, որ դու հասարակ բանի համար շնորհակալություն ես հայտնում, ամեն։ Գիտեք, ու վերջում ուզում եմ այդ պատմություն պատմեմ, մի թագավոր որսի ժամանակ ծառաները իրեն կարծես մի պահ բաց են թողում ու մեծ կենթանի է հարձակվում այդ թագավորի վրա, եւ այդտեղ պատահական ներկա է լինում անտառապահը, եւ անտառապահը իր կյանքի գնով փրկում է թագավորին այդ մեծ կենթանի վտանգից, եւ թագավորը կանչում է իր ծառաներին, պատվիրում, ասում այս մարդը իմ պալատում պետք է ապրի, որտեղ ինքը իմ կյանքը փրկեց, նա պետք է ուտի իմ սեղանից, որտեղ ինքը արժանի է, ինքը իր կյանքը վտանգեց, մի խոսքով տեղափոխում ենք իրան թագավորական պալատ, եւ այնտեղ իրան տեղ են հատկացնում, ամեն անգամ ինքը գալիս է ուտում, ամեն անգամ թագավորի հետ սեղանի շուրջ դա նստած, բայց ծառաները նկատում են, որ ամիսը մի անգամ այս մարդը կորում է այդ պալատից, հետո նորից մյուս օրը վերադառնում է, գալիս են թագավորին, ասում են թագավոր, այս մարդը ամիսը մեկ միտեղ գնում է, թագավորն ասում է, տեսեք ուր է գնում,
Եվ երբ որ տեսնում են այս մարդուն, հետևում են, տեսնում որ այս մարդը ամիսը մեկ նորից գնում է իր անտարի խրճիթը, նորից ուտում է այդ իր հասարակ մշտական կերակուրը, փոխում է իր շորերը, այդ հասարակ շորերն է իր հագնում, ոնց որ միշտ հագել էր։ Հետո նորից մյուս օր առավոտյուն հանվում է ու նորից գալիս է թագավորական բանը, թագավորին հետաքրում է, ասում է կանչեք իրեն, ասում է ես քեզ ամեն բան տվեցի, ես քեզ կերակուր տվեցի, իմ սեղանից ուտում էիր, շորերդ փոխեցի, ինչի միթե քեզ այդքան լավ չի, որ դու ամիսը մի անգամ գնում ես, քո այդ հին շորերն ես հագնում, ինձ ո՞նց կարելի է դա հասկանալ, կարող ես բացատրել, ասում է գիտես, ես շնորհակալ եմ քեզանից թագավոր, իրապես շնորհակալ եմ, ընկերակուրները, որ դու տալիս ես, անհամեմատ համեղ են ընկերակուրներից, որ ես ուտում էի, շորերը, որ դու ինձ տվել ես, անհամեմատ գեղեցիկ են, դու ինձ ձի ես տվել գեղեցիկ, ես այնտեղ ոտքով էի ման գալիս, բայց ասում է թույլ տուր ասեմ քեզ թագավոր, որ ես չեմ ուզում, որպեսզի իմ սիրտը հպարտանա, ես չեմ ուզում, որպեսզի ես արդեն մեծամտանամ, դրա համար ամիսը մեկ անգամ ես գնում եմ ինձ հին կյանքին, որպեսզի չմոռանամ այն, ինչի որ ես այսօր հասել եմ։ Երբեք մի մոռացեք, որտեղից եք դուրս եկել, ժամանակ առ ժամանակ մեզ պետք է ուղղակի տիրոջ առաջ կանգնել ու հիշել, ով ենք մենք եղել և այսօր ովքեր ենք տիրոջ մեջ, որպեսզի մեր սիրտը չհպարտանա, որպեսզի ոչ մեկի սիրտը չասի, որ ես իմ զորությունով ու կարողությունով սա արեցի, որպեսզի ինքը հիշի, որ մի ժամանակ իմ հանցանքների ու մեղքերի մեջ մեռած էի, բայց այսօր ես Աստծո ընտանիքի անդամ եմ։ Ամեն։ Եկեք խոնարհեսնենք մեր գլուխները, եկեք գոհանանք տիրոջից, շնորհակալություն հայտնենք, մեր սրտերը այսօր ցույց տանք տիրոջը, ասենք բերենք տիրոջ առջև, ցույց տանք մեր սիրտ, ասենք Տեր, մենք սենց սիրտ ունենք, գիտես, մի պահիր քո սիրտը տիրոջից, Տերը մինչև քո ցույց տալն էլ գիտի, դու տիրոջը գաղտնիք ցույց չես տալիս, դու ուղղակի հոժար կամ գովաս մեզ Տերը հայիմ սիրտը, եթե դու զգում ես, որ այդպիսի մի բան կա, տրտունջ կա սորս քո սրտի մեջ, դա կարա լինի ժառանգական, դա կարող լինի ուղղակի բնավորության գիծ, դա կարա ունենա ինչ-որ պատճառ լուրջ մանկությունից եկած, դա կարող լինել ինչ-որ մի իրավիճակների արդյունք, ինչ-որ իրականության արդյունք, բայց այսօր Տերը ասում է, ես ուզում եմ փոխել քո սիրտը, ես ուզում եմ քեզ գոհացող սիրտ տա, որպեսզի դու աճես, աճես օրհնության մեջ, աճես հաջողության մեջ, աճես խաղաղության մեջ, դուր ինձ քո տրտնջացող սիրտը, ես կփոխեմ այն, ես քեզ նոր սիրտ կտամ, եւ գիտեք սիրելի Սուրբ Հոգին այստեղ է հենց դրա համար, որպեսզի փոխի մեր էությունը, հալելույա, հալելույա։